Նախագիծը անում ենք պրագմատիկ, տրատուարները ակուրատնի ասֆալտ ենք անում, կենտրոնական Շիրազի փողոցի տրատուարը պարոն քաղաքապետի առաջարկով ենք անում, ասֆալտ անում ենք, հատման կետերը անում ենք բազալտի են հատման կետերից հրուստավելիով, կանաչապատման խնդիրներն եք դնում, մի շաբաթ հետո ինձ ժամանակացույց, կանաչապատումը եփա սկսում ոնց է անում կամ եփա կոնցեպցիան տալի, եփա ջուրը մտնում, եփա գազը մտնում, եփա հոսանքը մտնում, եփա շինարարը մտնում։